Երեկ Բարգավաճ Հայաստան քուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը երկիր մեդիա հերոստանկերությանը տված հարցազրույցում շատ հստակ նշել է որ դեռևս սեպտեմբերի 28-29-ին Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներն առաջարկել են հրատապ այծով գալ Հայաստան եւ սկսել որպես միջնորդ համապատասխան բանակցություններ Արցախի հանրապետության շփման գծի երկայնքով կրակի անհապաղ դադարեցման վերաբերյալ ապա եւ ըստ համաձայնության խաղապահների հնարավոր տեղակայման վերաբերյալ։ Այո, ամեն ինչ շատ ճիշտ է ասել պարոն Ծառուկյանը։ Դեկտեմբերի 29-ին Ռուսաստանի Դաշնության պետական դուման ընդունել է հայտարարություն, կոչ ուղված Հայաստանի Հանրապետությանն ու Ադրբեջանի քրակի դաթարեցման վերաբերյալ։ Այդ նիստից անմիջապես հետո ինքն էդ կապվել է Ռուսաստանի Դաշնության պետական դումայում այդ հարցի հիմնական զեկուցող իմ ղորձենքերը եւ հայտնել, որ դումայի նախագահի հանձնարարությամբ մեզ եւ Ադրբեջանի ᱢիլի մեջլիսի պաշտոնյաներին տեղեկացնում է ընդունված որոշում հայտարարության վերաբերյալ, որի տեքստը հետագայում պաշտոնապես ուղարկվել է Հայաստանի Հանրապետության նով տարել է ցույն թվականի սեպտեմբերի 29-ին։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի խոսնակի հայտարարությանը, թե վարչապետը հartzazrutyun է տվել Interfax-ին ցույն թվականի հոկտեմբերի 22-ին և հնդկական հեռուստալիքին ցույն թվականի հոկտեմբերի 25-ին, ապա շեշտում եմ։ Մենք ասել ենք սեպտեմբերի 29-ի մասին, ոչ թե հոկտեմբերի։ Այսպիսով մամուլի խոսնակը սեպտեմբերը շփոթել է հոկտեմբերի հետ։ Իսկ հենց նոր վարչապետը նույն բանն ասաց ասած ամիս ամսաթիվը հստակ է հավելեմ նաև որ սեպտեմբերի 29-ին անմիջապես Ռուսաստանի Դաշնության Պետական Դումայի որոշման ընթորմից հետո Իմ կողմից Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ղեկավարությունը տեղեկացվել է առաջարկի մասին որն է անհապաղ միջնորդական առաքելությամբ նույն օրը գալ Երևան քրակի դաթարեցման նպատակով որը պեսի ջանկեր գործ ադրվում Ռուսաստանի Դաշնության Պետական Դումայի որոշման կատարման համար այսպիսով Պետական Դումայի կողմից ընդունված որոշման ամսաթիվը եւ այդ որոշման կատարման ուղղությամբ մեզ հասած տեղեկատ Եմ հավաստում եմ ինձ կողմից նշված ժամկետի իսկությունը խորհրդ կտամ ոչ մի բան չփոթել իրար հետ իսկ ինչ վերաբերում է վարչապետի ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանին ուղված այլ մեղադրանքներին ապա ոչ ոքը չէինք ել կասկածում որ իր ծախողումների եւ տապալումների համար վարչապետը փորձելու է մեгаվորներ գտնել եւ մեгаվորության սլակներն ուղել այլ այլոց ուղությամբ բայց սրանք բացարձակ անօգուտ եւ ապարդյուն ջանկեր են մեր պատմության ամենացավալի էջն արդեն իսկ գրվել է եւ այնտեղ գրված է մեկ անուն ազգանուն Նիկոլ Փաշինյան